Ողջույն, սիրելի բարեկամներ, նախ ուզում եմ շնորհավորել բոլորիդ մայիսի 1-ի առթիվ, աշխատավորի օրվա առթիվ և ցանկանալ արդյունավետ աշխատանք բոլորին, ով աշխատանք ունի, ով աշխատանք չունի, աշխատանքի տեղավորում, երիտասարդներին լավ սովորել, որպեսզի վաղը լավ աշխատանք գտնեն, բայց հիմա ուզում եմ անդրադառնալ մեր ուժեղ ընտրակեղծարարների հերթական ուժեղ շոուին, որը երեկ արեցին աղքատության վերաբերյալ, խառնելով ամեն ինչ, խոսելով ծայրահեղ աղքատության վերացումից, բայց ներկայացնելով միջին աղքատության թվերը, ինչ որ ֆոնդեր ստեղծելով, ասելով, որ սա մեր պատվի հարցն է, այդ որ ձեր պատվի հարցն էր, ինչի՞ էիք այդ աղքատ ընտանիքներից հոսանք գողանում, հա՞։ Այ հոսանքագողեր և ընտրագողեր, որ տենց պատվի հարցային չեք մարդկանց քվեն փորձում գնել կամ գողանալ, թե աղքատության վերացման ձևը տենց եք գտել՝ ընտրակաշառք տալը, հետո էլ նորից շարունակել թալանելը, ոնց որ թալանել եք։ Բայց հիմա վերադառնամ բովանդակությանը, ինչ որ անհեթեթ բաներ ա, թվեր ա ներկայացնում, 150 հազար դրամ կտանք, 20-30 հազար դրամ կտանք։ Եթե չգիտեք, սիրելի թույլիկներ, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում արդեն մի տարի է պիլոտավորվում է անապահովության համակարգը երկու մարզերում՝ Կոտայքում և Սյունիքում, որտեղ անապահովության նպաստի միջին չափը 80 հազար դրամ է, իսկ առավելագույն չափը 200 հազար դրամ այն ընտանիքների համար, որոնք որ իրապես դրա կարիքը ունեն։ Բայց այդ համակարգի ամբողջ իմաստը ոչ թե այդ նպաստը տալն է, այլ մարդկանց դրդելը և խրախուսելը և օգնելը, որպեսզի ունենան զբաղվածություն, որովհետև միայն զբաղվածությամբ կարելի է հաղթահարել աղքատությունը։ Ի դեպ, այդ որ 300 հազար աշխատատեղ եք ստեղծում, որը նորից, ի դեպ, մենք արդեն ստեղծել ենք, բա այդ աղքատություն չպիտի մնար այդ 300 հազար աշխատատեղ ստեղծելուց հետո, այդ ինչ 150 հազար դրամներ եք ուզում բաժանեք ժողովրդին, թե տենց խորհուրդներ են տվել, որ ինչքան պոպուլիստական պուպուշ բաներ ասեք, այնքան շատ ձեն կտանեք, չնայած որ տանող լինեիք, ձեների համար 100 կամ 200 հազար դրամ էլ փող չէիք տա, հա, այսպես ասած։ Կամ միջին աշխատավարձի բարձրացումը, որ ունեցել ենք վերջի տարիներին ու ամեն տարի ունենում ենք, մյուս գործիքները, որ ներդրել ենք և ներդնում ենք, որ բերում է կրկին աղքատության նվազեցմանը, բնակապահովման ծրագրերը տարատեսակ, երեխաների նպաստները ավելացումը և նորերի ներդրումը, երեխա ունեցող ընտանիքների բնակապահովման ծրագիրը։ Սրանք ամբողջը աղքատության հաղթահարման միջոցառումներ են, և մենք մոտ ենք ծայրահեղ աղքատության հաղթահարմանը, որովհետև այն 0,6% է եղել 24 թվականին, 25-ին վստահաբար ավելի ցածր է լինելու, էլ չասած 26-ին, պարզապես վիճակագրությունը մոտ կես տարի ուշացումով ենք կարողանում ունենալ։ Եվ հետևաբար, սիրելի ընտրակեղծարար թույլիկներ, գոնե մի քիչ դասերը սովորեք, նոր վիդեոներ նկարեք տենց ճոխ-ճոխ։